Ես ուզում եմ եւս մեկ անգամ մեր հայրենակիցներին մի կարճ այսպիսի ուղերձ փոխանցեմ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեսաք, հերթական անգամ ի հեճուկս հնարավոր իրական թվացող կամ իրական չթվացող, ակնհայտ զրպարտող սուտ կամ որևէ կերպ լավ քողարկված մանիպուլյացիաների, ահա հերթական անգամ եկավ այն պահը, երբ որ հերթական բանակցված փաստաթուղթը հրապարակում ենք, եւ կարծում եմ, որ Հայաստանի քաղաքացիները, ովքեր անկեղծ շահագրգռված են խաղաղությամբ, անկեղծ նույնիսկ հարցեր եւ մտահոգություններ ունեն, կարող են տեսնել, որ ամեն ինչ նորմալ է եւ ամեն ինչ լավ է եւ ամեն ինչ գնում է խաղաղության, համագործակցության եւ նաեւ այդ ամենը ոչ ի հեճուկս Հայաստանի ինքնիշխանության եւ իրավազորության կամ դրանցից որևէ մի բան զիջելու ճանապարհ, որ այնպես որ կրկին ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է եւ վերջում արդեն մոդայիկ դարձած ժեստը,